Tartial Gmianan Kiraruhe Christianagan Tsaina Harinikai Dakren Tona Khumpelu Zanunt Merder Jesus Christosi Ye Polor Christianagan Tsaina Harinikian Tsnagasma Avedaran Smat Josi Yegvor Kulkhen Tasnierot Ten Minchev Dasno Uterot Amarnere Yerpan Gekatinanong Ահա դիրոջ հրեշտագը երազի մեջ երերծացո հովցեպին ու սալ, ելիզ արմանուգը անոր մայրը ու եկիպ դոս պախիր։ Հոնգեցիր մինչև ես կեզից են, կանցի հերովտես բիրի պնրե այդ մանուգը գործունցնելու համար, անար ելավ, մանուգու անոր մայրը կիշերով առավ, Քնած եկիպ դոս եմ ինչև հերովտեսի մահը հոնել, որպեսի մարկարեի միջոցավ իրոչ մե նսվածը գադարվի, որ գսե եկիպ դոս են կանչեցի իմ որդից։ Եթ հերովտես տեսավ թե խապվեցավ մոքերեն, սաստիկ սրտողեցավ, ուղրգեց չարթեր պետեմի, Եվ անոր ամեն սահմաններու մեջ կտնված բոլոր զղաքը, երկու դարեգան և անգևար այն ժամանակին համեմատ, որ մարկարեն ստուկեց, այն ադեն գադարվեցավ երամյա մարկարեի միջոցավ ծվածը, որ գսե ռամայի մեջ ցայմը լսվեցավ, ող, լաս ու մեծ կոտ, Ռաքել գուլար իր դողոցը համար ու չեր ուզեր մխիթարվին, բասնզի չիգային, ասված օրդնե այս սավետարանի ընթերցումը։
Ղարչական Սիվոդյոցի Սամսիտատրայի Սոս, Իշավ Մեծի Քալեսյան Արքայթյանքո, Արարժանի Բորմության, Խավության և Թողության Մեղած, Հասավորյան Բայձարացոն Սուրպս Քարչագոման Թասուն, Սիպես Տեր և Արարի Ծամենեցուն Կատավոր Գենտանյաց Եմերելոս, Եվ Կեզ Վայերը Պարգ Իշխանութին Է Բադի, Բաժմ Եմ Մին Շեվալիկյան Սալիլենից, Որսնյազ Դեղներ Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր որերգիս ես Սուրբիես Հանունքո, Եգես Ձարկայությունքո, Եղիցին Գամքո, որպես Հերգին Սիրելի։ Սհած մեր հանապազոր դու մեզ այսօր, Եվ Տող մեզ զբարդիս մեր, որպես Եմ մեկ Տող մերոս զբարդաբանած, Եմ իդանիր իզ մեզի փորձություն, Այդ պրգյա իզ մեզի չարե, Սիքոյի արկայություն Եզոսին և Պար Քավիդյանս ամեն, Քրիստոս ասված մեր անջարելի մարդասիրության շնորհիվ, Օրհնապանյալ անարատ Տնօրին Սրբով ու ասվազածին և միշտ Քրիսին, Լուսավորյալ Մայրարատոս Հոգիս համորեն հավատացնելով Հուսով Իքեզ միջեցելոս և մանավանդ Այնոսիկ, որոնք Թովանյալ Սրբով դաճարի սենանկությալ։ Եվս խաղաղությանս ներ աչեցու կնկարկեցո և որ միա։ Որություն և պարքոր և որդվո և ուսնկո, աժում և Thank you.
Χριστός ծնավ և հայտնեցավ ցեզի մեզի մեզ ավդիս. Այդ սորերուն բոլոր Քրիստոնյա աշխարհը գտնա խմբեր աշապարձունուն տմեր դեր Հիսուս Քրիստոսի խաղության մեզ իշխանին. 2000 տարիներ առաջ խաղաղ ու լուր գիշերվան մեջ, երբ նառակ հրեշտակները պարկի պարծուն Աստուծո և հերգրի խաղություն, ի մարդիկ հաճություն երկելով հովիվներուն ավետեցին փրկիչին խոստացյալ Մեսսիայի կալուստը. Եվ հերավոր արվելքեն երեք մոքեր առաջնորդությամբ Բեթլեհեմի երկնագամարի վրա ձակով աստվածային լույսին եկան և երկրպագություններին նորածին մանուկ արքային, իրեն ընծայելով ոսկի, գնտրուկ և զմուրս, խորուրդ մեծ և սքանչելի. Անոր դեռներ դիեզերքին, անոր գուքար մարդոց բրգության խոստումով, սիրո ու խաղության, թակավորության հաստատման, առաքելությամբ և մարդն աստվածային բարձրության առաջնորդելու խորհրդով, իրեն համար դեղ չէր կտեր, բայց միայն Բեթլեհեմի այրին, իրենք բգաներ նեղան հրաշալի այս հրաշապար ծնունդին, որ մե երկը երկնքի հրեշտակներն ու հովիվները և ապա արևելքեն եկող երեք մոքերը. Հիսուս Քրիստոսի ծնունդովը մարդկություն ալ ավելի կարողությունը պիտի ունենա զսպված ճանչնալու, աստվածային ճշմարտությունը իմանալու և ցերպազատվելու մեղքի տիրապետութենեն. Հիսուս մարդացյալն աստված աշխարհ եկավ իբրև թագավոր, որ պիտի իշխեր ոչ բռնությամբ, այլ սիրով, պիտի կառավարեր մարդիկը ոչ թե իր կահեն, այլ իր արյունատաթախ խաչեն. Քրիստոս աշխարհ եկավ մարդկության ծառայելու, այդ ծառայությունը իր խաչի մահով գնքելու և այդ խաչի մահով իսկ փրկությունը բերելու աշխարհին. Այսօր ովևէ ժամանակի ավելի քրիստոնյան հատը պետք ունի այդ սիրո և խաղաղության իր անհատական թե հավաքական կյանքեն մեջ. Ինչպես կարելի աղոթել ցեր Քրիստոսին, երբ մարդու հոգին թադարգված է սիրոս կացումեն, ինչպես կարելի է խաղություն ձգտել, երբ մարդան հատը իր առօրյա կյանքի մեջ արդարության հասկացողությունը չունի. Այսօր մենք կդարաբին խաղության բագասեն, որովհետև անարդարությունը եղած է չապանիշը մեր կյանքին, սիրո և խաղության կյանքի կործակցումովը միայն կարելի է ունենալ իրական խաղություն, որ կրավականն է նաև փրկության։ Ուրեմն սիրելիներ, աղոթենք, որ Բեթլեհեմի վրա ձագող Աստուծո լույսը լուսավոր է մեզ մեր յուրաքանչյուրը, խնդրենք առաջնորդություն երկարնահայտ Աստղին, որպեսզի ղեկավարե մեր կյանքին ընթացքը ու մեր նայվածքները միշտ անոր հուսած պահե,
որբեսի երբեք չշեղին Քրիստոսի մեզի շնորհատ սիրո և խաղության կյանքեն։ Ամեն։ Ալելույա, ալելույա, օրնեցեք ես Տերևնից, օրնեցեք ես նայ բարձանց, Չունս կիշերո հոդից յուրյանց, և ռեշտակ դյարն երևեցավ նոցա, և պարկ դյարն ձակեցան արնոսա, և երգյան երգյումեց, և ասեց նոսա ռեշտակն, մի երգնչիկ, զիահավասիկ ավետարան եմ ձեզ ուրախություն մեծ, որ եղիցի ամենայն ժողովրդյանն, զի ձնաց ես այսօր բրգիշ, որ է օձյալ դեր ի քաղաքի դավթի։ Եվ այս նշանակ ձեզ, կդարից եկ մանուկ բադյարի խանցարուրս, և եթյալի մսուրս, և հանգարձագի, և ևն թրեշտագին ընդայտմիկ,
հազգություն զորած երկնավորած, որ կորդեին զաստված և ասեին, պարդի պարձունը զաստուծո, և հերգիր խաղաղություն, իմ արդիր Մարիամ, եվս Հովսեփ, եվս Մանուգն, ետյալի մսուր,
Եվ ձանյան վասն բանին, որ ասացավ նոցազ մանգանեն։ Եվ ամենեքյան, որ լսեին, զարմանային վասն բանիցն, զոր խոսեցան նոսահով հիվքն։ Եվ Մարիամ զամենայն զբան զայսոսիկ, բահեր և խելամուրդ լիներ իսրի յուրում։ Եվ թարցան հովիվգն պարավոր արեին և որդեին զաստված, վասն համենայնի զոլվան։ Եվ դեսին, որբես պատմեցավ
եւ հավիդյանս հավիդենից։ Yeah.
Kohanam kesken derasvats mev, vor yerevel ilusov kov zvarjatsutsev, zamenayn araradsko, iskimanal ilusov badviranatskots, zamenesyan lusavoretser, zavadatsyal sikez. Zoratsoyevs mez der, imahvanutyun badviranatskots, idvantsyanas aismig, yev amenayn zhamanakik, vor mez ilusavori almedok, Միշտ զաջույս քո արասրուք եւ անկերցիալ բարիած սաստուկ ընտամենային սուրտս քո շնորհով եւ մարդասիրությամ լիարն ըտ միրո եւ փրկչիտ Իսուսի Քրիստոսի որում վայել է պար իշխանություն եւ բալի աժմ եւ միշտ եվ ավիդյանը սավիդենից ամեն Աուտուն ամենեցրում եւ ընդհոգվում Աստուծո երկրմակեսրում Արաչի քո դեր Աուտուն մեր երբյան որի օրի արակեցար միածին որդի Աստուծո դեր մեր եպրգիչ Իսուս Քրիստոս դուր մեզ սխաուտուն քո զոր շնորհեցեր սրբոց կոց արակելոց պճմամ քո ինոսազ գենտանացուցիկ եւ զամենազոր հոգիտ քո սուր որբեսի եմ մեկ Խաղացյալ ամենայն աշխարհական սայեցման լիցուկ դաջար եւ նագարան աստվածային շնորհածդ եւ կոհանալով պարավորեսու կսկեզ ընտոր եւ սուրբ օգվույն Քրիստոս աստված մեր աժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից ամեն Սարվածն մեր ողորմյամես Արաբորյան եւ օրյան մի սուրբ քույս Աստվածածին Մարիա Մայր Քրիստոսի մատոս աղաչանս մեր որդոքո եւ Աստուծո Եզի փորձուտներ եւ համենայն վտանգից մերոց Եւս խաղությանս դեր աչեսու վասն լսելի ներոդյանասու ծառաչրած մերոց Բարոստյան սուրաս խազազնի եւ իչանը վրա մեր որ մտյանը գության ջանասու ծո ամենագալ դեր ասվածներ եցու եւ ուրմիա Գեցո դեր եւ ուրմիա
Onuşun ye parkor ye vortvo ye vokun serpo ajim ye miştev havidyanes havidenits. Իմ խորին շնորհակալությունը ձեր բոլորին, որ մեզ այսօր ազդվի կարիտը, որ իրար հետ տոնախմբենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի ծնունդը. Merry Christmas to all of you. Դարձյալ իմ խորին շնորհակալությունը Ջորջ Բերևյանի Memorial Fund-ին, որ այսօրվա հայտակիր մեզի դարձյալ կարելիքն է. Շնորհակալություն. Ամեն. Merry Christmas.